Ձայնած խաղարակները ձայնագրվել են այստեղ Հայաստանում 2007 և 2008 թվերին Վեմ ստուդիայում, իսկ վերջնական մասը մաստերինգը 2017 թվականին կատարվել է Միացյալ Նահանգներում։ Ասեմ դատեսի մի 15 տարի ասում եմ, բայց դարդում եմ դեղեցի հասում, բայց եսա ցիվիլի փող եմ, մեզ այն ասում եմ, մեր ոզը ավանգարդ փող ոզ է ասկացա, էդի մենք մեր ոզը ցիվիլի փող են, որովհետև էդի մի ուղղություն չի տալիս է դեզի, ամեն են բաց ֆորմատից մեկ մեր, թույն փող համեմունով, փող ազգային համեմունով, վաղը համար ինձ ես պատկերացնում, էդ նույն բանը 20,000 տարի հետո է ձերով է, 20,000 տարի առաջ եմ մեծ է, որովհետև ջազի մեծ մեզի մի ուղղություն չի գալիս, ասկացած սենսերով, ասեմ, թե վաղը մեր ոչ մի դեպքում է։